Բարև ձեզ, ես Varuzhan Harutyunyanն եմ, աշխատում եմ Digitain ընկերությունում որպես ծրագրավորող։ Շատ ուրախ եմ այսօր այստեղ գտնվելու համար, ողջունում եմ այս միջոցառումը կազմակերպիչներին եւ հովանավորներին։ Այսօրվա թեման ընտրված է Machine Learning in Browser, իմ կարծիքով շատ հետաքրքիր թեմա է, հատկապես JavaScript-ի ծրագրավորողների համար։ Եվ թեման հիմնականում բաղկացած է երկու մասից, նախ ինչ է machine learning-ը, ընդհանուր իր հասկացությունով, եւ երկրորդը in browser, ոնց այդ ամեն ինչը կարելի է օգտագործել բրաուզերի մեջ։ Machine learning-ը արհեստական բանականության ճյուղերից մեկն է, որը օգտագործելով ստատիստիկայի հնարքները, տեխնիկաները, առանց բացահայտ ծրագրավորման հնարավորություն է տալիս սիստեմին սովորել տվյալներից, հասկանալ տվյալների մասին ինչ-որ բան եւ կատարել օգտակար կանխատեսումներ։ Այստեղ տվյալ հասելով կարող ենք հասկանալ շատ պարզ բան։ Օրինակ մենք այստեղ տեսնում ենք ինչ-որ կախվածություն x-ի, y-ի, որպես մարդ ինտուիցիայով մենք կարող ենք հասկանալ, որ սա այս կախվածությունն է, y-ը հավասար 2x կախվածությունն է, բայց machine learning-ի տեսանկյունից մենք բացահայտորեն չենք ծրագրավորելու, այսինքն այս կախվածությունը մենք չենք տալու համակարգին, այլ թույլ ենք տալու համակարգը ինքնուրույն գա եւ բացահայտի այս կախվածությունը, օգտագործելով ստատիստիկ անալիզի հնարքները։ Machine learning-ի մեջ, մեքենայական ուսուցման մեջ կա հատուկ տերմինաբանություն, հատուկ տերմիններ կան, օրինակ label-ը այն ինչ որ մենք մեր մոդելը, մեր համակարգը փորձում է կանխատեսել։ Այսինքն մեզ հետաքրքրող բանն է, ինչն է մեզ հետաքրքիր, ինչ ենք ուզում մենք մոդելից։ Feature-ը դա մուտքային տվյալներն են, թե ինչից է կախված label-ը, մոդելը հենց իրանց relationship-ն է define անում, այսինքն բացահայտում է ինչ կախվածություն կա իր մեջ։ Training-ը այն process-ն է, երբ որ մոդելը ավելի շատ կատարելագործվելով տվյալներից ինչ-որ բան հասկանալով կարող է մեզ օգտակար կանխատեսումներ տալ։ Օրինակ ստատիստիկ անալիզի հնարքներից է ռեգրեսիան։ Եթե ունենք մենք այս կարգի կախվածություն, այստեղ y-ը մեզ համար label է, այսինքն մենք նախորդ գիտենք ինչ ռեզուլտատ է։ Machine learning-ի տեսանկյունից մենք գրենք բանաձևը այս ձևով, y' հավասար է b-ում արած w1 անգամ x-ն է, որտեղ pen bias-ն է, շեղումն է, w-ն դա weight-ն է, այսինքն ինչքանով է feature-ը ազդում այս մոդելի prediction-ի վրա, կանխատեսման վրա։ x1-ը հենց բուն feature-ն է, կոնկրետ այս աջ գրաֆիկի վրա կարող ենք տեսնել այդ կապույտ գիծը մեր մոդելն է, այսինքն մեր մոդելի խնդիրն է շարունակական արժեքները կանխատեսի, ինքը ունի տվյալներ, տվյալներից սովորել է, հետո իրեն անհայտ տվյալներին փորձում է կանխատեսում իրականացնել։ Այս կոնկրետ մասնավոր դեպքի համար է գրած բանաձևը, բայց եթե շատ լինեն feature-ները, այսինքն մի քանի հատ լինեն, ոչ թե մի հատ, բանաձևը կունենա այս տեսքը։ Հիմա training-ը, ինչ է իրենից ներկայացնում training-ը։ Ծաղ գծակրի վրա մենք տեսնում ենք մոդել կապույտ գծով, որը փորձել է այդ տվյալների հիման վրա ինչ-որ կանխատեսումներ անել եւ բավականին սխալվել է։ Կարմիր սլակները ցույց են տալիս, թե ինչքանով է այդ մոդելը սխալվել իր կանխատեսման մեջ։ Ակնհայտորեն երևում է, որ աջ գծակրի վրա մոդելը ավելի շատ ինֆորմացիա ունի տվյալների մասին եւ ավելի քիչ է սխալվել։ Training-ը հենց այդ process-ն է, երբ որ մոդելը արդեն ադապտացվում է տվյալներին եւ կարող է տալ ճիշտ կանխատեսումներ։ Որպեսզի հասկանանք, թե ինչքանով է սխալվել մոդելը, կոնկրետ գծային ռեգրեսիան ունի loss function կամ երբեմն ասում են cost function։ Դա սխալանքը հաշվելու բանաձևն է, ֆունկցիան է, այսինքն եթե y-ը մեր label-ն էր, y'-ը prediction-ն էր, անհայտ տվյալի համար վերցնում է տարբերություն քառակուսին ուղղակի, ամեն օրինակի համար, այստեղ օրինակ ասելով հասկանում ենք այդ տեղին շրջանակները, բայց ամեն
տեղին շրջանակի համար, ամեն օրինակի համար հաշվենք եթե loss-ը, դա մեզ այդքան շատ ինֆորմատիվ բնույթ չի տա, ինչքան որ ամբողջ data-ի համար միջինացված արժեքը, թե S կամ այն W եւ bias-ի համար իշքանով է մեր մոդելը սխալվել ամբողջ data-ի վրա, օգտագործվում է այս բանաձևը, որը բոլոր օրինակների loss-երի միջին թվաբանականն է, էլի։ Հիմա ինչպես է տեղի ունենում ընդհանուր այս process-ը։ Features-ը մեր մուտքային տվյալներն են։ Մեր մոդելը հենց այդ ֆունկցիան է, prediction function-ն է, y' հավասար b գումարած w1 անգամ x1։ Մոդելը ինչ-որ prediction է անում, կանխատեսում է անում, հաշվում է, թե ինչքանով է ինքը սխալվել, թարմացվում է պարամետրերը w-ի և b-ի, և այս process-ը կրկնվում է։ Մինչև մոդելը հասկանում է տվյալների մասին բավականին ինֆորմացիա։ Հիմա փորձենք ձեռքով որպես մարդկային ինտուիցիայով այս process-ի միջով ինքներս անցնենք, հետո համակարգին կփորձենք բացատրել ոնց կարող է ավտոմատ ձևով անցնել։ Այս կախվածության մեջ այստեղ մեր տվյալները 1 2 3 4 համապատասխանաբար 5 7 9 այս տվյալներն են, եւ մենք այս տեխնիկաներից օգտվելով ինչպես կանեինք, այստեղ բանաձևերն է տված, մեր մոդելի ու L2 loss-ի սխալանքը։ Հիմա մենք սրանցից ուղղակի օգտվում ենք եւ ձեռքով կփորձենք գալ եւ գտնել հենց այդ կախվածությունը 2x + 1։ Եթե վերցնենք օրինակների մեջից մի կախվածություն, x-ը հավասար 2-ի դեպքում, գիտենք, որ y-ը պետք է լինի 5, ու հաշվում ենք պատահական b-ի ու w-ի արժեքներ։ Սկզբում դնում ենք 0։ Հիմնականում ընդունված է դրանք դնել 0, քանի որ դեռ մեր մոդելը անհայտության մեջ է, ոչ մի բան չգիտի։ Հաշվեցինք loss-ը, տեսանք, որ ինչ-որ դրական թիվ է, դե քանի որ քառակուսային է, ինքը դրական թիվ պետք է լինի միշտ։ Հիմա մեր խնդիրն է այս loss-ը քչացնենք, հասցնենք 0-ի, որ արդեն մենք եթե 0-ի հասցրեցինք, վստահ կլինենք, որ այս տվյալների մասին բավական ինֆորմացիա ունենք։ Ու փորձում ենք մարդկային ինտուիցիայով ուղղակի այս պարամետրերի հետ խաղալ։ Տեսնում ենք loss-ը էլի քչանում է, մյուս օրինակի վրա ավելի է քչանում, այստեղ փոխում ենք w-ի արժեքները։ Հետո երբ որ արդեն b-ի արժեքի հետ սկսեցինք խաղալ, տեսանք, որ մեր loss-ը եկավ դառավ 0։ Հիմա մենք մարդկային ինտուիցիայի միջոցով փորձեցինք այս պարամետրերի հետ խաղալ եւ ստանալ։ Հիմա փորձենք հասկանալ ինչ ստատիստիկա անալիզի, ինչ տեխնիկա կա, որ կարելի է այս պարամետրերի թարմացումները ավտոմատացնել։ Դա կոչվում է գրադիենտային վայրեջք, այսինքն գրադիենտային վայրեջքը հնարք է, տեխնիկա է, որով հնարավոր է գտնել ֆունկցիայի մինիմում եւ մաքսիմումի կետերը։ Չի ուզենա մաթեմատիկական մասը խորանա այստեղ, քանի որ հենց machine learning-ի հիմնական գաղափարն է, այստեղ մենք պետք է հասկանանք։ Քանի որ loss-ը քառակուսային է, իր կախվածությունը միշտ ունենալու է այս տիպի կորի տեսք, եւ պատահական ինչ որ մի հատ կետ, եթե մենք վերցնենք ու հաշվենք իր գրադիենտը, կստանանք, թե որ ուղղությամբ շարժվենք, որ գտնենք այս ֆունկցիայի մինիմումի կետը։ Դե քանի որ loss-ը քչացնելն էր մեր խնդիրը, loss-ը 0-ի հասցնելն էր մեր խնդիրը, գրադիենտային վայրեջքը մեզ այստեղ բավականին հաջող օգնում է։ Կատարում ենք գրադիենտը, ունի մեծություն եւ ուղղություն, մասնակի ածանցյալներով հաշվվող մեծություն է ինքը, իսկ մեծ ուղղությունը դե մեզ տալիս է, այսինքն ինչ ուղղությամբ շարժվենք, որ կանք հասնենք ֆունկցիայի մինիմումի կետին, իսկ մեծությունը արդեն որոշում ենք մենք, որը machine learning-ի մեջ հիպերպարամետր է, կոչվում է learning rate, այսինքն ինչ քայլով շարժվենք, որպեսզի կանք այդ մինիմումին հասնենք։ Եթե քայլը վերցնենք շատ փոքր, մեր ուսուցման այդ process-ը, learning-ի process-ը տեղի կունենա շատ ավելի դանդաղ։ Եթե վերցնենք մեծ քայլ, կարող է թռնենք մինիմումի կետից։ Պետք է վերցնել օպտիմալ չափ, եւ այս օպտիմալ չափը հենց էքսպերիմենտալ ձևով բացահայտվող բան է, այսինքն machine learning ինժեները տվյալներից կախված ինքն է որոշում ինչ քայլով կարելի է շարժվել համապատասխան տվյալների դեպքում, որովհետեւ տարբեր դեպքերում կարող է տարբեր բաներ լինել։
Հիմա ոնց կարելի է այս ներկայացվածը պարզ գծային ռեգրեսիան ներկայացնել JavaScript-ի միջոցով։ Այստեղ կա մի հատ շարք features, sequence է ինքը, sequence-ը ուղղակի մի հատ ֆունկցիա է, որը վերադարձնում է array, step-ը 1 գումարելով վերադարձնում է կողքը comment-ով նշած է ինչ է։ Function-ը 2x անգամ 1-ն է, map-ը արած ուղղակի ստացել ենք label-ը, այսինքն features եւ labels։ Եվ պարամետրերի մեջ 0-0-ն երբ որ տեսնում ենք դա w եւ p-ի արժեքներ են, batch size-ը դա օրինակի ամբողջ չափն է, թե ինչ քանակությամբ օրինակների վրա է training արվում, learning rate-ն է նոր, ինչպես ասեցի, gradient descent-ի հիպերպարամետրերից է։ Predict ֆունկցիա է մեզ պետք, որպեսզի կանխատեսենք, այսինքն մենք տալիս ենք feature-ը եւ վերադարձնում ենք մեր prediction-ը։ Եվ gradient descent-ի իմպլեմենտացիան է, այստեղ ուղղակի կարող եք նայել այս ֆունկցիան, այս զուտը ցույց եմ տվել, որ կա էլի այդպիսի իմպլեմենտացիա։ Տեսնում ենք, որ batch size-ի վրա ինքը loop-ա լինում, սա այս process-ը տեղի ունենում ամեն իտերացիայի ժամանակ։ Եվ թարմացնում է պարամետրերը։ Ինչպես տեսնում եք, վերջում պարամետրերի համապատասխան p եւ w-ի արժեքները այս process-ի ընթացքում փոխվում են։ Հիմա ես ձեզ ավելի մանրամասն ցույց կտամ բրաուզերի մեջ։ Սա այս կախվածությունն է, x-ը y-ից կախվածությունն է։ Ներկայապայում ոչ մի իտերացիա տեղի չի ունեցել։ Այս switcher-ը միացնենք, էլի։ Եվ հենց առաջի իտերացիայի ժամանակ փորձում ենք տեսնել մեր մոդելի prediction-ը, կարմիր գիծն է այստեղ, տվյալների մասին ոչ մի ինֆորմացիա տեղ չունի։ 0.01, 0.2 պարամետրերով սկսվել է training-ի process-ը։ Սա առաջի իտերացիան է, loss-ի ֆունկցիան տեսնում ենք, օրինակ x-ը -5-ի դեպքում loss-ը կազմել է 70, բավականաչափ սխալվել է մեր մոդելը, եւ հիմա ամեն update-ը մի հատ իտերացիա է։ Եվ ամեն իտերացիայի ժամանակ մեր մոդելը սկսում է կարմիր գիծը, տեսեք կամացից մոտենում է կապույտի։ Training-ը այս process-ի անընդհատ կրկնությունն է։ Անընդհատ կրկնվելով թարմացվում են պարամետրերը եւ բնականաբար մեր prediction-ի մոդելը արդեն մոտենում է իրական պատկերին։ Այստեղ learning rate-ը ես շատ փոքր եմ դրել, որպեսզի այս անիմացիոն, այս process-ը տեսնի վիզուալ լինի ավելի շատ։ Կարող եմ տալ fast training։ Արդեն այստեղ մնացել է մենակ bias-ի խնդիրը, ինչքանով է շեղվել։ Եվ եթե ես learning rate-ը փոքրացնեմ, ավելի մեծացնեմ, ու տան fast training անմիջապես ինքը կմոտենա եւ այս տվյալների մասին բավականաչափ ինֆորմացիա ձեռք բերի։ Դուք տեսեք, արդեն այս պարամետրերով 1, 2 ինքը սկսեց ինքը հասկացավ էլի այս տվյալները ինչ օրինաչափությամբ են իրար հետ կապված։ Հիմա եթե փորձեմ 10-ը այս -5-ից 5 տիրույթի մեջ չկար, հիմա փորձեմ 10-ը predict անեմ, ինքը ինձ տվեց 21, այսինքն ես առանց բացահայտ ծրագրավորման, ստատիստիկայի անալիզի տեխնիկաներից օգտվելով կարողացա համակարգին ներկայացնել, թե ոնց կարող է ինքը տվյալներից ինչ-որ բան սովորել եւ մեզ համար օգտակար կանխատեսումներ անել։ Սա implementation demo-ներ։ Բացի գծային ռեգրեսիայից կա նաև լոգարիթմական ռեգրեսիա։ Ինչպես տեսնում ենք այս գրաֆիկում, ամեն ռեգրեսիան ունի իր loss function-ը, եթե գծային ռեգրեսիայի դեպքում L2 loss-ն էր, լոգարիթմական ռեգրեսիայի դեպքում log loss-ն է, ունեն համապատասխան տեսքերը, ինչ խնդիր է լուծում լոգարիթմական ռեգրեսիան, օրինակ կարող ենք, քանի որ ինքը բերում է ցանկացած տվյալ 0-ից 1 միջակայք, մենք կարող ենք կլասիֆիկացիա անել, այսինքն դասակարգել, ենթադրենք
mail-եր ունենք, կարող ենք mail-ի feature-ները վերցնել, ենթադրենք միջի content-ը, title-ը եւ այլն, եւ ուզում ենք հասկանալ, արդյոք այս mail-ը spam է, թե spam չէ։ Սա կլասիֆիկացիայի խնդիր է։ Ռեգրեսիայի խնդիրը, երբ որ փորձում ենք հասկանալ օրինաչափությունը, ինչ օրինաչափությամբ են իրար հետ կապված, այսինքն շարունակական արժեքներ ենք կանխատեսում։ Կլասիֆիկացիայի մասով ենթադրենք պատկերացնենք սա անտառ է եւ նարնջագույն կետերը առողջ ծառերն են, կապույտ կետերը հիվանդ ծառերն են, ու x1, x2-ն է համապատասխանաբար կոորդինատներն են այդ ծառերի, մենք կարող ենք ունենալ մի այնպիսի մոդել, որին տանք կոորդինատները եւ այդ մոդելը մեզ ասի արդյոք այդ ծառը հիվանդ ծառերի դասին է պատկանում, թե առողջ։ Մեր մոդելը, այսինքն մոդելից ցախ կամ ներքև ընկած կետերը դրանք առողջներն են, վերև համապատասխանաբար հիվանդ ծառերն են։ Բայց կա նաև այսպիսի խնդիր, եթե ոչ գծային է կախվածությունը, օրինակ այս տեսքը ունեն ծառերի դասավորվածությունը։ Այս դեպքում օգտագործվում է այնպիսի հասկացություն, որը կոչվում է cross feature։ Այսինքն մենք ստեղծում ենք մի հատ synthetic feature, որը մեր ունեցած կոորդինատների արտադրյալն է այս դեպքում, եւ այս ձևով արդեն կարող ենք բերել իրեն գծայինի եւ այստեղ լուծել եւ մենք կստանանք ճիշտ մոդել, որը ճիշտ կկանխատեսի կոորդինատներից։ X-ը դե բնականաբար cross feature-ը ասեցի։ Իսկ այս տեսակ կախվածությունները արդեն գծայինի մեջ չի կարելի, հնարավոր չէ բերել։ Այստեղ արդեն աշխատում են նեյրոնային ցանցերը, որոնց մասին ես այսօր չեմ խոսի, ուղղակի ցույց կտամ մի հատ կներկայացնեմ TensorFlow.js-ը, ու կասեմ, որ կա այդպիսի library, կա այդպիսի գրադարան, որը Google-ի գրադարաններից է, եւ հնարավոր է այս գրադարանը օգտագործել բրաուզերի մեջ, ինչ որ ես այստեղ խոսացի, սրա մեջ կա այդ ամեն ինչը, կա gradient descent, stochastic gradient descent, mini batch gradient descent, կա նեյրոնային ցանցերի տեսակներ, բազմաթիվ մեզ համար պատրաստված ահագին բաներ կա այստեղ արված եւ բնականաբար դա բոլոր խնդիրները չի լուծի մեզ համար, բայց հնարավորություն ունենք մենք այդ library-ն extend անել։ Այս TensorFlow.js-ը աշխատում է բրաուզերի մեջ WebGL-ի վրա, այսինքն GPU-ի վրա է ինքը աշխատում, դե WebGL-ը հնարավորություն տալիս է արդեն բրաուզերը որպես proxy կարող ենք պատկերացնել GPU-ի մեջ, եւ WebGL-ը արդեն այդ խնդիրը այնտեղ լուծում է, այնտեղ հաշվողական խնդիրները ավելի հեշտ է կազմակերպել, հենց դրա համար էլ օգտագործվում է GPU-ն։ Այն ինչ մենք այստեղ խոսեցինք, հենց նույն x-ը հավասար 2y, այս TensorFlow-ի մեջ գրած է այս ձև։ Այսինքն, այստեղ մենք տեսնում ենք կան կոնկրետ հասկացություններ, TF sequential նեյրոնային ցանց է ստեղծված, մոդելի մեջ layer է ադարված, բայց քանի որ նեյրոնային ցանցերի մասին այստեղ չեմ խոսել, կարող է այսքան էլ պարզ չլինի։ Ես ուղղակի ցույց եմ տալիս, թե ինչ տեսք կարող է ունենալ մեր նորվա խոսացած գծային ռեգրեսիայի խնդիրը TensorFlow.js-ի մեջ։ Հիմա ունենք մի հատ application եմ պատրաստել React-ով։ Մոդելը predefine արած է, ինչ որտեղ load արված է այս մոդելը, եւ ուղղակի համապատասխանաբար myModel.json, myModel_weights_bin, սրանք load արված բրաուզերի մեջ, train-ը հենց բրաուզերի մեջ էլ արվել է, ուղղակի train-ը երկար ժամանակ կտևեր, դրա համար ես ուղղակի ֆայլերն եմ այստեղ գցել։ Սա ձեռքով գրված թվերի ճանաչիչ է, այսինքն ճանաչում է ձեռքով գրված թվերը, այս սև քառակուսին, որ տեսնում ենք, սա canvas element է սովորական բրաուզերի մեջի, եւ մեր մոդելը, այս մոդելը ինչ որ այստեղ օգտագործվում է, սովորել է ձեռքով գրված թվեր ճանաչել, եւ հիմա մենք կփորձենք տեսնել, թե ինչքանով է ինքը լավ կատարում իր խնդիրը։ Բնականաբար սա 100%-անոց չէ, բայց մեծ ճշտությամբ կկատարի։ Փորձենք մի երկու թիվ գրել այստեղ։
Օրինակ 0-ի դեպքում այդքան էլ հաջող չէր աշխատում այս մոդելը, ու 9-ի դեպքում հաջող չէր աշխատում։ Ու ասեմ, որ էսի նաև S-ը 4 ճանաչում, ու հուսամ կճանաչի որպես 4։ Այսինքն, այս TensorFlow.js library-ի միջոցով մենք հնարավորություն ունեցանք այս տեսությունը բերել իրականություն եւ բրաուզերի մեջ իմպլեմենտել, ու կան բավականին տարբեր library-ներ, ոչ միայն TensorFlow, կա Conv.js եւ այլն։ Այստեղ ուղղակի TensorFlow.js-ը բավականին ինտուիտիվ հասկացվող բան է, էլի։ Դրա համար դա եմ ներկայացնում այստեղ։ Հա, հարցեր, այսքանը։ Հարցեր չկան, շնորհակալություն, խնդրեմ։ Բավական։ Հարցը հետևյալն է, արդյոք կան պրակտիկ այդպիսի խնդիրներ, որոնք հնարավոր է բրաուզերի մեջ լուծել։ Ну, ես չեմ կարծում, որ լինի ռեալ կյանքից այդպիսի խնդիրներ, որ բրաուզերում հնարավոր լինի տեստ անել, այսինքն train անել բրաուզերի մեջ։ Ես փորձել եմ օրինակ Dance-ի խաղը Mario-ն վերցնել եւ խաղալ սովորացնել, բրաուզերի մեջ եմ train-ը կազմակերպել, ուղղակի բրաուզերը կախեց, էլի ոչ մի բան չկարողացա անել։ Բայց հիմնականում այս flow-ը կա, վերցնում են այդ մոդելը train են անում back-ում, ենթադրենք մի այլ տեղ, որտեղ կան ռեսուրսներ, կա big data եւ այլն, եւ արդեն պատրաստի մոդելը, ինչը որ մենք տեսանք նոր ֆայլերի միջոցով այս բրաուզերում load էի արել, արդեն օգտագործում է պատրաստի մոդելները։ Կան մի քանի տեսակ պատրաստի մոդելներ, օրինակ եթե նայեք այս TensorFlow-ի example-ներում, այնտեղ կան predefine եղած մոդելներ, train եղած մոդելներ, որոնք օրինակ նկարից ճանաչում են, թե ինչ նկար է դա, օրինակ շան նկարը տալիս ես, ասում է ինչ պարոդի շուն է, կամ մեքենայի նկար ես տալի, ասում է ինչ մեքենա է։ Ու բազմաթիվ այդպիսի բաներ կան, image processing-ի հետ կապված էլ բավականին բաներ կան։ Դա ուղղակի այսօր ես ցանկացել եմ ներկայացնել այն հիմքը, որտեղից կարելի է սկսել հասկանալ, փորձել հասկանալ այս machine learning-ում ինչ է տեղի ունենում։ Մնացած լիքը ռեսուրսներ կան ու բավականին դժվար հասկացվող են, հիմնականում անգլերեն են դրա համար երևի, բայց հնարավոր է հասկանալ, էլի, եթե հետաքրքրասիրությունը կա, այդ բարիերները հեշտ հաղթահարվում են։ Այլ հարցեր։ Խնդրեմ։ Հենց բրաուզերում կախել է, որովհետև հենց այնտեղ էլ ուզեցել եմ train անեմ GPU-ի վրա։ Փորձել եմ, լավ չի։ Շնորհակալություն շատ։